Հայաստանի 16-ական մանրամասնության առաջնությունից բարձրագույն մեդալներով են վերադարձել Գյումրու մարզական բարձրագույն վարպետության դպրոցի սաները։ Երեխաների անձնական մարզիչ միջազգային կարգի մրցավար Ասիա Սիմոնյանը չի ցածում գոհունակությունը եւ նշում է, որ արդյունքները սպասելի էին, քանի մարզումներն անցել են հագեցված ու գործնական մթնոլորտում։ Խոսք պայքարը թեժ էր, կարելի է նաև այդպես ասել, ուժեղ մրցակիցներ ունեին աղջիկները, բայց կարող եմ նշել, որ շատ լավ մասնակցություն ցուցաբերեցին և կարողացան արժանի պայքարում հաղթել մրցակիցներին։ Բազմամարտի ծրագիր էր, ինչը շատ դժվար է 4 վարժությունների գումարային արդյունքում ունենալ մրցանակային տեղ։ Գեղարվեստական մանրամասնության Գյումրու թիմի պատվիրակները բազմամարտում գերազանցել են բոլոր սպասելիքները։ Կրսեր սպորտի վարպետի ծրագրով վարժությունները բարձր մակարդակով է կատարել Ալվարդ Կարախանյանը։ Մինչ այս Ալվարդը Վրաստանի Սալաձե Քափ միջազգային մրցաշարում նվաճել էր բրոնզե մեդալ, իսկ Գյումրիում անցկացված բարեկամություն միջազգային մրցումներում գրավել էր առաջին տեղը։ Ես մասնակցել եմ Հայաստանի առաջնությանը բազմամարտի ծրագրով եւ գրավել եմ առաջին տեղը։ Ես գոյեմ իմ մասնակցությունից, լավ եմ մասնակցել, սակայն կարող էի ավելին, մի քանի թերություններ եղան։ Մյուս մրցմանը կփորձեմ դաուղել եւ շնորհակալ եմ իմ մարզիչներից, որ նրանք աշխատել են իմ հետ քրտնաջան, եւ նրանց շնորհիվ է, որ ես հասել եմ այդ արդյունքին։ Մեծահասակների առաջին կարգային ծրագրով բազմամարտում 2006 թվականի ծվածների մրցակցությունում դուրս էր համեմատությունից Լենա Մկրտչյանը։ Նա բոլոր տվյալներն ունի Հայաստանի ազգային հավաքականում ընդգրկվելու համար։ Այս տարի մասնակցել եմ առաջին մեծահասակի ծրագրով եւ գրավել առաջին հարյուրանականը։ Շատ շնորհակալ եմ իմ մարզիչներից, որ նրանք միշտ իմ կողքին են եղել եւ ամեն մրցումը ինձ ոգևորել։ Պատվո արտակի ամենաբարձր աստիճանին կանգնեց նաև 2007 թվականի ծվածների մեջ Ինգա Գրիգորյանը, եւս մեկ գյումրեցի մարզուհի հանրապետության պաշտոնական ստուգատեսի մասնակցեց հաշվարկից դուրս ձևաչափով, որը բնավ նրան չխանգարեց կրկնելու թիմակիցների հաջողությունը եւ ստանալու իր ոսկե մեդալը։ Դա Մերի Մկրտչյանն է, ի դեպ Մերին բացառիկ ցուցանիշներ ունի միջազգային մրցաշարերում։ Նա հաղթել է Թբիլիսիում եւ Բաթումիում, իսկ Կիևում կայացած Իրիդա Ձերուհիդայի գավաթի խաղարկությունում դարձել է փոխչեմպիոնուհի։ Մարզիչ Ասիա Սիմոնյանը նշում է, որ դեռ կա մի քանի կարևոր ստուգատեսներ։ Առաջիկայում ունենք նաև երկրորդ Հայաստանի առաջնությունը, որտեղ առանցին գործիքների ծրագրով է լինելու, դա սպասվում է արդեն աշնանը։ Ունենք միջազգային մրցաշարեր ըստ պատրաստվածության եւ միջոցների հնարավորությունների կկարողանան մասնակցել։ Հայաստանի առաջնության 2004 թվականի ծվածների պայքարում արծաթե բրցանակակիր դարձավ Դաստիա Արությունյանը, իսկ բրոնզե մեդալ ստացավ Կատյա Գրիգորյանը։ Թիմային հաշվարկով Գյումրի եզրափակեց լավագույն երիակը։ Սամվել Աղադյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։